Պարոն Շնորհակալ եմ եկել այսօրվա համար։ Բանակի կազմավորման 33-րդ տարեդարձի համար կառավարությունն առհասարակ ինչ միջոցառումներ էր նախաձեռնել, որոնք կորոնավիրուսի պատճառով հետաձգվել են կամ չեղարկվել են։ Ես եթե չեմ սխալվում, այսօր երեկոյան էր նախատեսված ընդունելություն, որը հետաձգվել է։ Խոսքը դվին ռեստորանում նախատեսված միջոցառումը, ես ճիշտ ասած վայրը անկեղծ չեմ հիշում, բայց այո, փակ վայրում միջոցառում պետք է իրականացվի։ Հետաձգվել է։ Իսկ Սուրեն Պապիկյանի հարսանիքին մասնակցությունը, այդքան մարդը շատ հարսանիքին նշանակություն ունեցա, որ այդքան մարդ վարակվեց։ Գիտեք, ես բժիշկ չեմ եւ չեմ կարող հիմա դիագնոզներ դնեմ։ Հիմա ինչ տեղեկություն։ Արդյոք հարսանիքը հանդիսանում է։ Ես չեմ կարծում, ես չեմ կապում։ Դուք կարծում եք աշխարհում կորոնավիրուսը տարածվել է Սուրեն Պապիկյանի հարսանիքի պատճառով։ Աշխարհի մակարդակով չէ։ Այդ թվում Հայաստանում վստահեցնում եմ ոչ։ Դուք ուղիներ ունեցել եք վարչապետի հետ, դուք էլ պետք է կորոնավիրուսի թեստ հանձնեք։ Ես թեստ հանձնել եմ բացասականը, բայց ես եթե հիշում եք հիվանդացել եմ, լավացել եմ, պատվաստվել եմ, կրկին պատվաստվել եմ, տեսնենք։ Երրորդ տեղաչափը, պարոն Գրիգորյան, այն ինչ հաճո՞ւ։ Ես առաջինը պատվաստվել եմ, այո, Սպուտնիկ, բայց երկրորդը այլ պատվաստվամիջոցով, որովհետև բժիշկները ասում են, որ դա ավելի ճիշտ է, ես ձեզ եմ խորհուրդ տալիս զույգերը փոխել պատվաստվելիս։ Պարոն Գրիգորյան, այնինչ չի փոխվում։